Խաղում ենք բռնոցի պպզոցի, ինչ ա նշանակում։ Հաշվարկով, ասենք, քաշվում ենք, որպեսզի երկար բարակ չհաշվենք, ում առաջինը, ասենք, ում վրա վերջացավ հաշվարկը, նա էս լինում է մնացածի գոտի։ Հիմա ասենք, դե հաշվենք։ Ես հաշվեմ, ցան, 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 бывший маленький пацан, մեր հավերը զարգացան, կուտուզելը մոռացան, օրիորդների, սազի, լի, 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 լի։ Ու բռնող։ Լավ, հիմի, մեր խնդիրն այն է, որ հենց որ տանում է, չէ՞ վրա, ինքը հեչ ժամանակ չի կորցնում, արագ կողքին բռնում է, կողքին է դառնում բռնողը։ Մենք պիտի, վա, աստեղ կողմնորոշման խնդիր կա, արագ, կողմնորոշում կողքին բռնում է։ Հիմի, էլ չի բռնում։ Հիմի նայեք, կողմնորոշվի։ Հիմի մենք վազում ենք, դու մեզ բռնում ես, ում բռնեցիր, ինքն է շարունակում քո փոխարեն։ Բայց տենց արդար չի, տիկին Մարինե, մեկն էլ պիտի լինի նոր։ Ինձ թվում է, ասենք, Ախպեր, երեք, ու յոթ, չորս, բռնեցի։ Դու վազի, բռնի, բռնի։ Բա դրա պպզոցին ո՞րն է։ Ժամանակին պպզեց։ Բա էդ եմ հարցնում։ Ում ուզում է բռնել, ինքը պպզում է։ Բա դիգա ինքը պպզած չպիտի մնա։ Ես ինձ ազատել է։ Հա, ես ազատել եմ։ Դիմացին պպզում է, ուրեմն այնքան պիտի սպասի, մինչև ընկերներից մեկը գա խփի թիկունքին կամ այսինքն կպնի ու ազատի ընկերոջը։ Այսինքն այնքան պիտի նստած մնա, մինչև որևէ մեկը ազատի։ Հիմնականում նպատակախաղի էս ա լինում, որ ասենք կոնկրետ բոլորին այդ վազող բռնողը պետք է այնպես անի, որ բոլորը պպզած լինեն, թեկուզ մի հոգին մնա, որ կարող չկարողանա մնացածին ազատել։ Այս խաղի էֆեկտը էդ է։ Շղթայով բռնոցի։ Շղթան իրենից ներկայացնում է, այսինքն իրար ձեռքից բռնած, բռնոցի խաղալը, բայց ինչպես է շղթան կազմում։ Էլի ցելայով։ Ազատ է, բան, մեկին ընտրեցին բռնող, հիմա այդ մեկը վազով ինչ որ մեկին բռնեց։ Բռնեցի, ձեռը բռնեցի, սկսում ենք երկուսով բռնել։ Բռնեցի։ Հիմա գալիս ենք ձեզ ենք բռնում։ Բայց լինում է դեպք, որ ասենք ինքը այն մասում է լինում, շղթան կտրվում է։ Վերջ արդեն։ Ասենք բոլորս մենք գնայինք խմբին, ասենք վազում Հա, հա, վազում ենք, այս ինքը այն կողմից մի խմբին մեկին ա բռնում, հա, ինքն էլ այն մեկին, ասենք կարող է ընթացքում մեկս մյուսին քաշի, որ շղթան Մենք կարող է բաց մենք բաց թողենք։ Ու նո ինչ է դեպքում։ Զրոյից ենք սկսում։ Սկսեցինք, ես բռնեցի, ես քեզ բռնեցի, դու իրեն, հիմի վազենք իրան, մենք ձեզ ենք բռնում, բռնեցի։ Բռնեցի։ Ահա։ Ցե, Այսինքն ովքեր էս Ես մնացի մենակ։ Ով բացեց։ Մենք դուրս էինք գալիս, դուք մնացիք։ Մենք դուրս եկանք, բայց դու այսինքն մնացիր։ հատ ուրիշ բան էլ կա, տիկին Մարինե։ Այո, Չէ, չէ, կոկում էինք, կոկում էինք, մեկը լինում է, մեկը Հա, Հա, մեկը լինում էր պրոստը բան։ Ահա, դու ես հիմա Բռնողը, բայց մի հատ ուրիշ բան էլ կար, այդ մեծ որ շատ էինք անում հիմնականում, ովքեր որ կապ չուներ բացվածքը, ում մոտ շատ էր լինում այդ թիվը, այն մեծամասնություն կարող մեծ մասը այսքան լիներ։ Էս սրանք դուրս էին գալիս, այն մնացած ովքեր քիչ էին քանակով։ Չէ, որ մենք տես չէինք անում, մենք բացածներով էինք դուրս գալիս։ Է, պարզեցիք, որ ցելակ խաղալից, նայում են ստեղ թե մեծամասնությունը ափը բաց է, թե հակառակ։ Եթե մեծ մասը ափը բացն էր, դուրս էին գալիս, մնում էին նրանք, հա, ովքեր ափը դեպի, բանը, դրսի մասով դեպի վերև, նորից էին ցելակցում։ Ու էլի մեծամասնությունը դուրս էր գալիս, եթե նույնն էին, չէ, երկուսով երրորդ մարդը օգնում էր, որ էս Կոկում էինք, որ ասում էինք կոկում ենք, տենց էինք։